of this, ես, ես Կոռյուն Խաչատուրյանն եմ։ Կներկայացնեմ ձեզ իմ գտորmə Հայաստանը։ Ես ընվել եմ մեծացել եմ Փարիզում, Ֆրանսիայում, բայց այս նորներս տարբեր տեղերում են ծնվել՝ հայրս Մարսելում, Էլի Ֆրանսիայում, իսկ մայրս Թեհրանում, Իրանում, բայց իևս make share-ը դեպի Բարսելոնա լինեինք, ապա Թուրքիայում Սիվրիհիսար՝ տատիկսը ծնվել հորական կողմից հորական կողմից հայրը տնվել է այնտապում իսկ մայրական կողմից սպահանի շրջանի Փերիա գյուղերի Սանգիբարանից ընտանիքում ես խոսենք միշտ հայրեն արավելա հայրեն ի չնայած որ հայրը արևմտահայ է եւ ընկերական շրջանակում եղել է միշտ արևմտահայերենը որպես лезун։ Բավականին շատ են եղել շփումները ընտանեկից հետ թե հայերական թե մայրական կողմից մարսելում, որտեղ հիմնականում իրականում խոսում էինք ֆրանսերեն, իսկ մորես Գերդաստանը, որ որը որ գտնվում էր Բան Թեհրանում, արդեն ելի ամբողջովին հայերենով է եղել շփումը։ Ու միշտ մատնանշում եմ դերը ծնողներից, թե հորս թե մորես եը օֆկեր ինսո քուդիկներիս մեծացրել են այսպես կասի առողջ ինքնությունով ինչու առողջ եւ ինչ նկատի ունեմ երբ առողջ եմ ասում մենք ծնվել ենք այո սպյուրքում երբեվիցե մեզ ոչ է ցայդը հեր ոչ ին ցայդը հերովեն մեր մեծածรี առողջ նկատի ունեմ թե դիտակցել ենք որտեղ ենք ապրում եւ աշխատում այսինքն ֆրանսիական ու ֆրանսիայի ամբողջ պատմության արժեքներն են նայev կրել ենք բայց նայev չենք մոռացել մեր պատմությունը մշակույթը հայկական կողմի ու այդ առողջ լինելը չի եղել այն մյուս ցայդը հերը այսինքն մենք չեն արգիլել ոչ հայկական բաներ կամ այսինքն ոչ հայ ընկերներ ունենալ, հա, կամ ոչ հայերի հետ շփվել, ընդհակառակը միշտ մենք ընտանիքում արժեւորել ենք, այսպես ասած, համաշխարային արժեքներ, եթե կրթության մասին է գնում խոս օրինակյամբ, ընդ չունենցել հայկական ամենօրյա վարժարան հաճախելու Ֆրանսիայում, բայց չենք հաճախել։ Չենք հաճախել զուտ նրա պատճառով, որ ցավոք վորակը այն չէր, ինչ ակնկալում էին ցնողները, ստեպեւաբար կրթությունն ենք մենք արժեորել նախ եւ առաջ, ու ես հաճախել եմ ամենօրեա ֆրանսիական դբրոց։ Շապատորերն եմ հաճախել հայկական դբրոց, որը իմիջերուս դբրոց չէլ չեն քոճում, քոճում ենք աշխատանոց, մկնիկ աշխատանոց ամեն շապատոր ես հաճախել եմ։ Հայկական ուչունը ինքնություն ասվածը մեր ոտանիքում միշտ ոչտե հիշվել է անցյալը, այլ միշտ նայլինք դեպի ապագա մեզ համար շատ ուրախ ու երջանիկ բաներ հայ լինելը այսինքն ուրախ որովհետեւ մեր ընկերների մեր ընկերական շրջանակ իմ ունեցի հայախոս հայ ու զուտ այդ արժեքը դրվում էր ընկերը այլ ոչ թե որովհետեւ նրանք հայ են ապա ես պետքա իրենց այդ ընկերությունն պահեմ Ա, երբ ասում եմ առողջ նաև նկատի ունեմ կամ առաջադեմ միշտ փորձում էինք բնականաբար հիշելով անցյալը Անդրադառնալով թե որտեղից են գալիս, միշտ դեպի առաջ նայլ Ը, ու նույն հոկեբանությամբ ես իրականում տեղափոխվեցի Հայաստան ու այդ դեր այս հոկեբանությամբ եմ ապրում, այսինքն Հայաստանում ինչ կատարվում է, ես իրոք ուրախանում եմ։ Ինչ նորույթ է գալիս, նորամուծություն ենք մենք այստեղ Հայաստանում ելում, յենթակառուցվական լինի, ծրագրային լինի, մարտկային լինի, դա անընդհատ ինչ հաջողի պատճառն, որովհետև ես այդպես եմ տեսնում իմ ինքնությունը դեպի առաջ ամ առաջին անգամ ե, երբ տերապոփ երբ այցելեցի Հայաստան, մայերս միշ կտակով ասում էր ու Իրաք իրականություն էլ կա դրատակ, իհարկե, զրո տարեկան է։ Ես 1 տարեկան նույնիսկ չկայ, երբ մայերս ինձ սովետական միության ժամանակ խորթային տարիներին ելեց Հայաստան, ամենամար, կանոնավոր, ամեն տարի գրեթե մենք այցելում էինք Հայաստան ավելի կարճ, 1 շաբաթով, 2 շաբաթով։ Բահեր եղան, երբ արդեն մեծացա, համասարանավարտ էինույնիսկ ու աշխատում էին, մի փոքր ավելի երկար էի մնում Հայաստան, մի քանի պատճառով, նախ ամառները սովորաբար Երևանում կամ Հայաստանում առհասարակ հաճելի եղանակ էի, հաճելի մթնոլորտ է նաև տիրում, ամբողջովին ստեղ են հավաքվում։ Բավականին մաճելի էր նաև Հայաստանը որպես երկարաժամկետ արծաքուրտի տեղ գնալու Իվ, շատ անկեղծ և, եւ նաեւ բոլորը ըստեղ էին հավաքվում հետեւաբար լավ ժամանցեր ու եսը սկսեցի ավելի երկար գալ, այսինքն մի ամսով նույնիսկ մի ամառ եղավ, հիշում եմ բավականին երկար 2 ամսով ես ըստեղ Հայաստան մնացի։ Նաեւ ըստեղ ծնողներից դեռ նեմ ուզում եւ ես մեկ անգամ կարեւոր էլ կամ առհասարակ ընտանիքից, որովհետեւ իրենք նաեւ գիտակցելով երկրի անկախությունը, զարգացումը, կարեւորությունը մեր ինքնության մեջ, բնական առան ու դա էլ ավելի հեշտացեց այդ ամբողջ process-ը մոտենալու, հա, երկրին, հողին։ 4 տարի առաջ է, երբ ես իրականում տեղափոխվեցի մշտապես Հայաստան։ Հայաստան ասացա, դա նախիվառաջ եղավ Արցախում, իերկի դա հայաստանի մաս է կազմում, դրա համար ես խոսքից մեջ չեմ նշ, մատնանշում Արցախը։ 4 տարի առաջ աշխատանքային առաջարկ ունեցա Թումո կենտրոնից եւ տեղափոխվեցի Արցախ։ Կատակով միշտ ինձ հարցնում են՝ դե ինչպե՞ս տեղափոխվեցի, ասում եմ ուղիղ շվերթով իհարկե Զվարթնից անցնելով, շատ արագ Երևան ժամանեցի ու իսկույն արդեն տեղափոխվեցի Արցախ։ Այդտեղ մնացի 2.5 տարի, ռեկովարեցի Թումո կենտրոնը Ստեփանակերտում, որից հետո արդեն այլ աշխատողների անցա արդ երկում արդեն։ Պետք է խոստովանեմ, որ տեղափոխվելուց առաջ առաջարկ աշխատանքի արդեն կար, այսինքն նյութապես, այսպես ասած, ապահովված էի հոգեբանական տեսանկյունից շատ ավելի երկար տևեց այդ մարսեցողությունը, այսպես ասած, շատ մտածեցի, նույնիսկ հիշում եմ երկարաձգեցի վերջնական իմ ընթունելը առաջարկը որպես ամիս ու կես, երկու ամիս, եթե ճիշտը, զգծկվեց։ Ինչու է զգծկվում, որովհետեւ լավ ինչ որ ճափով լավ ճանաչելով Հայաստանը, քանի ամենամար ես հաճախում եի, բան գալիս էի աիցելում եի Հայաստան։ Այնուամենայնիվ այստեղ ապրել տեղափոխվելը մասշտաբով հաստատվելը դա ամբողջովին մի ուրիշ պատմություն է ու Դրան ես այդքան էլ պատրաստված չէին։ Բայց Khandavarrei-ի թե աշխատանքային, այլ իսկ պրոֆեսիոնալ arms-ով, թե անձնական ժամանակին ընկերուից նաև այսօրվա կին ես, ուրեմն Հայաստանում եմ գտնվում, այնպես որ նաև ասեմ, որ քույրը ինձ դից առաջ էր տեղափոխվել Երևան։ Այնպես որ կապերը կային անձնական, պրոֆեսիոնալ ապահովությունը կար, բայց չի գideի ակնկալիքները ինչ են ինենելու ու երկար տևեց, բայց ի վերջո ընդունեցի։ Եթե որ տեղափոխվեցի, տեղափոխվեցի Փարիզից, Փարիզ քաղաքից Ստեփանագերտ քաղաք, որը պատկերացնում եմ, որ այ այսինքն պատկերացնում եմ, որ բաղականին մեծ փոփոխություն է ընդհանրում Իրանից։ Թե <_v> մարտականակի առումով, թե աշխխույզության առումով, թե համաշխարային իր բոլոր, հա, կոմպոնենտներով առումով մեծ խաղਾਕից փոքր խաղակի դեպքում համեմատաբար կոսմոպոլիտ խաղਾਕից ավելի ոչ կոսմոպոլիտ խաղակի դեպքում բայց կար շարժիչ ուժը կար ու դա ինձ թույլ տվեց արագ համակերպվել իհարկե իմոթ միշտ ներքին կոնֆլիկտ է եղել թե էստեր դեպքով փելուտ Հայաստան տեղափոխվելուց կամ առհասարակ այլ երկիր տեղափոխվելուց իշқанով ես պետք է ադապտացվեմ, իշқанով պետք է պահպանեմ իմ յուրահատկություններս։ Ապրել եմ 5 երկրում, մասնավորապես Եվրոպայում, Շվեդիայում, Բելգիայում, Անգլիայում, Ֆրանսիայում և Իվայլեն ու ինձ ը միշտ ինչ որ մի ճեվով են մարդիկ nåել, հաճախ որպես ֆրանսիացի, երբ որ արդեն տեղափոխվեց Ստեփանագեր որպես Ֆրանսիա հայ։ Ու մտքումս միշտ պատտվում էրն գաղապար արդյոք ես իշքանով ոփեմ իմ Ֆրանսիա հայ ինքնությունը յուրահատկությունները եւ իշքանով արդեն համակերպվեմ ու այդ սովորույթները սկսեմ կրել տեղական։ Մի հատ անեկդոտ կա, քիչերին եմ ապտվել առաջին շափատներ, եթե ճիշտ դի գիշը երբ երբ աշխատակազմի հետ ուրեմն Ստեփանակերտում խոսակցություն գնաց ու ինձ շատ հստակ ասացին, որ դու ինչ էլ որ լինի, երբևիցե Արցախից չես լինի։ Դա ինձ համար բավական զարմանալի էր դառնում, որովհետեւ եվրոպական երկրներում կամ առասարակ արևմուտքում ԵՒ, շատ արագ մարտիկ քեզ փորձում են ընկրկել հազարակոչի ամեջ եւ նույնիսկ քեզ մոռացնել տան որտեղից էս գալիս այդ զուլում որ ասում են դա մեծ դեր է կատարում դրա մեջ իսկ հայաստանում այդ տպավորության տակ են դեր որ միշտ ինձ կհամարեն որպես ֆրանսիայից եկած կամ որպես սպյուրքից եկած անznavorություն ստեփան անգերդո նույն այդ անեկդոտով անեկդոտից շառնակելու համար Etpes es skesets i harke yes bnavoruchan bavakanin idealist em, enpes vor u u vochmen idealist, ayl miche verch uzum em im gavarpars tanel. Etpes el aretsi u shat hangist irakanum te ireng entunesin, te yes entunesi, en iravichak vor ayo ch tsenvats linelov Artsakhum inchvor tegh nayev tegh gta et hasarakutyunum. Hima vor arten teghapofvelim Yerevan karogem bavakanin Ես երկար խոսել Արցախի մասին, միշտ լավ որեր եմ անցկացրել, այնպես որ շատ հագիստ եմ որտեղ որ կամ այո։ 2016-ի հունվարին տեղափոխվեցի ես Փարիզից Ստեփանակերտ ու իսկունը լծվելի աշխատանքի, բնականաբար, ինչպես բոլորըս գիտենք, ապրիլյան պատերազմը հենց նույն տարվա ապրիլին էր ու բավական ցաներ տարա, մի քանի պատճարով նախ ես երբ որ տեղափոխվեցի, տեղափոխեցի Մենակոս ամենésոր ոչ ընտանիք ոչ ընկերներ շրջապատես բավականին համանապակեր այդ աշխատավայրից նայev ինչ որ ձևով դժվար տարա որովհետև առաջին անգամներ որ ես նման իրավիճակի ոչ մայն տեսնում լսում ինչպես արևմուտքում շատերն են լսում ու տեսնում կամ քարթում թերթերի միջոցով այլ ուղակի ապրում իհարկե համի մտաբար ապահովեի համաներ գոտիներում չի գտնվում ստեփանակերտում այրակախակում եի բայց եւ այնպես այդ այդ իրավիճակին ես սովոր չէի ու նույնիսկ պատրաստված չէի կարելի ասել ես երբ որ թերապևֆից Ստեփան Ակերտ ինձ ընդհանրապես չէի պատկերացնում որ նման իրավիճակի ինչ որ մի օր կհասնենք շատ խաղա ու հանգիստ ճեվով է Yerevan-ում ամբողջ Արցախը բայց ինչեվի չէ անցավ մենք նույնիսկ աշխատանքը չդատարեցեցինք շատ կարևոր սկզբունք էր դա մեզ համար և կենտրոնը մնաց բաց երեխաների համար ու որևից եկեք մենք Արցախից չհեռացանք ոչ ֆիզիկապես, ոչ էլ բնականաբար մեր աշխատանքով։ Որպես սպյուկայ ժամանակին, այլևս ճիշտ ասած այդքան սպյուկայ չեմ ինձ համարում հետեւաբար միշտ ժամանակի այդ կարմով եմ դա ասում, որպես սպյուկայ ժամանակին ես ինձ պատկերացնումի ավելի օժանդակի ֆինանսավորուի օկնողի այցելուի նաև դերում։ Շատ արագ հասկացա, որ դա իր ազդեցություն ունի շատ թեթևակի։ Ինչու ի՞նչ նեգատիվն ինչ, ինչ է։ Երբ ես գալիս էի ամառները Հայաստան, այդ կան տեղում գտնվող ժողովրդի հետ չի շփվում։ Մնում էին մե, մեր Սպյուկայերի Միчев, հա գնում էին ռեստորաններ, կաֆեներ, ինչոր այցելություններ էին կանոնում հուշարձան դեղերը էին գնում, մարզերով էին այցելում, բայց ելի մնում էին կամ երընտանիքով կամ ընկերների խմբով։ Երբ մարտ վերջնական որոշումը տեղափոխվել ուզի, չուզի իր արորիաուն ստիպված սկսում է շփվել տեղացիների հետ։ Հետևաբար այդ ազդեցությունը լինի լեզվական, լինի մտածելակերպի, լինի այդ սովորույթների, հա, այդ բոլոր ազդեցությունները նախ ավելի ակնհայտ ձևով կարողանում է թողնել, ներդրել, եթե այդ բառը օգտագործենք, այլ ոչ ոչ միայն դա, այլ նաև է, հետևողական ենք լինում այդ առումով։ Այսինքն, եթե վերցնենք իմ առուրյան այսօր, եթե ես, ես, ես պիտի Ա, ամեն շաբաթ գնումների գնամ, գնում եմ, մտնում եմ սուպերմարկետներ կամ մթերքներ, Եվ այդ շփումը կամ գնորթի արկավիճակում ես գտնվում եմ արդեն կարոնավոր կերպով։ Միշտ այդ օրինակն եմ տալիս, երբ սովորութների մասին են խոսում, Արցախում Ստեփանակերտում մասնավորապես սուպերմարկետի երբ մտնում էին, ամենասկզբում ինձ ռուսերենով էին գինն ասում։ mm -hmm. Բառեսբունի mashtով ասում էին՝ դու առելես այս կանի ապրանք ռուսերենով։ Ու ես չի հասկանում, ռուսերենը ամբողջովին ինձ խորթ է։ Արդեն փորձում եմ կամաց կամաց նայե այդ գաղապարին համակերպել, որ ռուսերինն էլ է պետք, որպես լեզու առազարակ, բայց ժամանակին այդ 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 շուփումը ունենում էին կանոնավոր, ասել երկու-երեք օրը մեկ է մտնում էին սուպերմարկետ ու ամեն անգամ այդ բախվում են այդ այդ խնդրի հետ, որ եթե կարելի է խնդրում հայերենով ինձ ասեք այդ ա գինը։ Այդպես օրինակներ միայն կարող են լինել, երբ որ մարդ վերջնականը մշտապես կամ իկոնը երկար ատեվ ասեմ, գալիս է ինչ որ մետեղ մնում է։ Նաև իր սովորույթներն է թողնում ոչ միայն անձնական կյանքում, այլ նաև աշխատանքային կյանքում։ Որոշակի էթիկա փորձեցի ^{*} ել, այնինչ որ ես տարբեր երկրներում ստացել եի, որպես երիտասարդ աշխատող փորձեցի նաև ^{*} բերել Արցախ եւ կամ արդեն Հայաստան ու նաև այդտեղ իմ հետ կթողնել։ Ես կարծում եմ, որ Սպյուրկայը, երբ տեղափոխվում է Հայաստան, բetche ամբողջովին զուլվի, բetche ամբողջովին նաև իր ինքնությունը պահի, այդ միջանկյալ ոսկե միջինին պետք է կարծում եմ գնանք, բերի իր ամենալավը, եւ նաև ընդունի ու վերցնի ամենալավը երկրից, որովհետեւ այնպես չէ որ Հայաստանում ամեն ինչը վատ է, ընդհակառակը շատ գեղեցիկ երևույթներ կան Հայաստանում մի նուրբ երևույթ կա որի ես դրան արժեքա համակարգ եմ անվանում օրինակ դա չտեսնված բան է որը կարծում եմ պետք է ողել փայփայել նույնիսկ այնպես որ Հայաստանը ունի տալու դա միանշանակ է բայց նաև ունի ստանալու ու այդ բազմա զանուցյան նաև կարիքը շատ եւ ունի Հայաստանը որպես երկիր։ Միշտ ասում ենք, չէ՞, մենք հայրովս հավակ վելենք Հայաստանում քիչ են օտարները, քիչ է բազմազանությունը, կարծում եմ, որ Սպյուռքայի դեր, դերը նաև դրանում է կայանում, որ ինքը բերի իր համնոհոտը, ինչպես Սիրիահայերը ելերեցին այդ վերջի տարիներին, ասենք, սпасարքման մտածված ձևով, հա, այլ ոչ թե միայն տնտեսական կամ այսպես ըզգացական։ Էմ նախ ասեմ, որ ինժեներես մի մասը բավականին տարինակ կտավ իմ թերապոխվելը, հamarից որ դա շատ շուտ է, որ դու դեռ շատ ունես սովորելու, աշխատելու, վաստակելու նույնիսկ ինչ որ ճափով սպյրքում, ու միգուցե ավելի ուշ թերապոխվես Հայաստան մի մասը բնականաբար խրախուսեց եւ ամեն դեպքում ես ինքսին որոշումը վերցրեցի եւ տերապոխվեցի տերապոխվեցի մի քանի գաղափարով նախ այն գաղափարով որ ես անում եմ իմ սիրած աշխատանքի առումով շատ սիրահարված էի այդ աշխատանքիս եւ անում էինք մի բան որ աշխարում արդեն մեզ ինչպես գիտեք, նախանձում են, այսինքն տարբեր կենտրոններ, տարբեր երկրներում բացվում են, որովհետեւ անում ենք մի բան, որը յուրահատուկ է։ Այսինքն եթե մարդիկ ուզում են Հայաստան տեղափոխվել, ես իրենց քարախուսեի, որ նայեն գտնեն ինչ-որ մի յուրահատուկ մի բան, որը նայեն իրancs կանչի ու աշխարում նմանը չլինի։ Դա առաջին հերթին։ Երկրորդ հերթին Հայաստանը շատ ունի տալիկ։ Ես դրան հավատում եմ ու քիչ են կարծում եմ դրա մասին խոսում։ Ունի իր ջերմությունը։ Ա, ունի որը որ քիչք տեսնենք ոչ միայն արևմուտքում այլ նաև արևելքում ունի իր ապահով լինելը իր փոքր լինելը մենք հաճախ շուկայական ենք մտածում Հայաստանը բայց եթե անձնական առումով նայենք փոքր լինելը հսկայական առավելություններ ունի մենք շափատ գիրակիներով հանգստյան օրերով կարող ենք ցանկացած տեղ գնալ Հայաստանով այսինքն տեղ չկա որ երկրում դուք չes կարող աիցելել հագիստ մի 기շերով եւ մի 기շերակացով, այսպես ասած, հագիստ հասանելի ամեն ինչը։ Փոքր լինել է այդ արավելությունը ունի։ Երկիր կարող է ճանանչել հագիստ շափատվան ընթացքում։ Արավելություն ունի նաեւ փոքր լինել է enarm-ով, որ ունի իր այդ պատահականության բանը, հա, ասենք կոմպոնենտը ի՞նչ նկատի ունի պատահականությունի իմաստով։ Մի օր կարող է մի ընկեր զանգել, ասել եկ հանդիպենք ինչու որ մի սուրճ խմենք եւ այլն ու մենք չմտածենք, վայ, ինչքան հերո է, վայ, արդյոք ժամանակ ունեմ, պլանավորենք ինչպես որ ընդհանրապես արեւմուտքում անում ենք։ Այսինքն են, արեւմուտքում սովորաբար ակալենդարներով են աշխատում ու մեր անձնական կյանքն էլ ակալենդարի են վերածել։ Իսկ Հայաստանում դեռ ունենք այդ անակնկալներ անելը, մեկը Տունիստում -դուն գնալը, հաճախակի հանդիպելը, հա՞, այդ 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 շփումները շատ ավելի են, մարտկային շփումները շատ ավելի են լինում Հայաստանում հապագս իրոք պատկերացնում հայաստանում բավականին երկար, եթե ոչ միշտ։ Ես անգլերեն ասում են never say never, ես ինքն էլ երբեք չասել երբեք, որտեվ չգիտես ինչ կկատարվի, բայց ես շատ հังիստ եմ ու ինձ այլևս չեմ պատկերացնում։ Նայեւ պատկերացնում իմ շարունակականությունը, իմ ժառանգներես հա, իմ երեխայիս մահերի օրինակի համար ապագան հենց մեր երկրում ունենք հնարավորություն ընտանյոք այլտեղ գնալու։ Ինչն է ինձ ստեղծեց սպահում ոչ միայն ամբողջ այն ինչի մասի մենք խոսեցինք որպես առավելություններ, որ Հայաստանը ներկայացնում է, կամ Երևանը որպես քաղաք, այլ նաև աշխատանքը։ Ես շատ, շատ շատ եմ սիրում աշխատանքը։ Հավատում եմ այն ինչին, որ ես անում եմ, իմաստ եմ տեսնում, մասնավորապես այն ինչի մեջ, որ ես աշխատում եմ որպես գործատիգ տնորեն մի մարդասիրական կազմակերպության, բարեգործական կազմակերպության իրոք ամեն օրվա մեր աշխատացը ես գնահատում եմ ու ցանկանում եմ ամեն օր լավելին անել, այսինքն ես երբևիցե չեմ ոչ մի ան հոգնում, այլ չեմ ծառավս չի կտրվում աշխատելուց։ ու դա իրականում կարող եմ ասել, որ ամենից մեծ горձոնն է այստեղ մնալու սիրել ապահով պայմաններ ունենալ բնականաբար բայց նաև հավատալ իրոք այն աշխատանքին, որը ես անում եմ այստեղ։ Ես որ չի անցնում, որ չխրախուսեմ իմ շրջապատից, այս սկսած ընտանիքից, ազգականներից, բարեկամներից եւ նաեւ ինչու չի ընկերներից խրախուսել, որ դուք էլ հերթը ձերն է, եկեք Հայաստան գտեք ձեր երջանկությունը ամեն մեկի իր ձևով, իր տեղում, իր ժամանակ։ Իհարկե, չեմլ նայես ստիպում կամ ավելնորթ, այսպես ասած, Իվ, պնդում, որովհետեւ հավատում եմ, որ վախ թեուս կհասնի ամեն մեկի ժամանակը Հայաստան տեղափոխվին, ավելի շատ կոմունակիցին, որ օտարները տեղափոխեն Հայաստան ու մենք մեր հույսը միայն մեր երկրի չկապեն քաղայնակիցներով սպյուր սպյուրկով։ Իհարկե, նախիվարա սպյուրքին հնարավորինս էստեղ տեղափոխենք դեղ դեպի օտար երկրացիներին վստահ չեմ որ իմ օրինակը վարակիչ է բայց ես ուզում եմ հավատալ որ վարակիչ է ասեմ իարքե որ նախ հարազատ քույրս է տեղափոխել Հայաստան կարելի ասել ինքը վարակեց ինձ եւ իմ, իմ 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 ճանապարով նաեւ եկան զարմուհիներս պարսկաստանից արդեն տեղափոխվեցին ընտանիոք <մեզ> շուտով մեծ հույս ունեմ, որ նաև ցնողներս տեղափոխվեն Հայաստան մշտական։ Ուզում <Ն>. եմ վարակիչ դառնա դա, բայց նորից եմ ասում, ամեն մարդ իր ժամանակին, իր ձևով, իր մտածումներով հուսամ, որ լավ օրինակ ու ճիշտ օրինակ ծառայեց լինի։ Ինչամար հայ լինելը նախ մարտ լինել է այդ միանշանակ արդյոքային համակարգը դնում ենք ավելի բարձր, քան մեր ազգային արժեքային համակարգները, լինել մեր երկիր մորակի մի ամբողջական մասնիկ, որը ունի իր յուրատկությունները, ու այդ յուրատկությունները արդեն այդտեղ է գալիս մեր ինքնությունը, մեր հայինելը։ Հայինելը նաև կրել ժառանգություն, թե ցավալի, թե գերեթիկ, թե հարուստ Ա, բայց դรามար կարծում եմ որ մեծ աշխատանք ունենք տանելու թե մենք որտեղից ենք գալիս, ինչեր ենք արել, ինչերով ենք անցել ու իրոք սկսենք ճանաչել մենք մեզ։ Ա, Մեր տարբեր փիլիսոփաներ, տարբեր ազգերի փիլիսոփաներ միշտ ասում են, որ ամենից դժվար բանը հենց ինքը ինքս ինքը ճանաչելն է։ Ես կասի երկրորդ ամենադժվարը մեր ինքնությունը ճանաչելն է, երբ اسկսենք մենք մեզ լավ ճանաչել, շատ հանդիս սկսանք տարբեր մարտցամակներում եւ մենք մեր ինքնությունն էլ հանդիստ կապրենք։ Եվ ես շատ լավ ատեսեմ թե Հայաստանով, թե որպես ազգ հայ եւ թե որպես մարդ։ Կարծում եմ, որ աշխարհը դեպի լավն է գնում։ Ճիշտ է կան պատերազմներ, կան դժվար պայմաններ, դեր եւս աշխարում, բայց կարծում եմ, որ մենք գնում ենք դեպի ճշտողություն, ու մեր ժամանակը կարճ լինելով, ա, անենք այն, ինչը հնարավոր է մեր մեզ, որպեսի շարունակենք, թե որպես մարդ, թե որպես հայ մարդ։